Մեկամսից ավել է մեր լապտերիկը եթերում է, բայց ստացվեց այնպես, որ աշխատանքը, որը դարձել է մեր ապրելակերպը, սկսեց ձանձրացնել։ Բոլորդ էլ հաստատ հիշում եք նման մի շրջան ձեր կյանքում։ Արագ որոշում չկայացրեցինք, պետք էր հանգստանալ, մտքերն ի մի բերել, վայրերն ընտրված էին։ Թիմի ամեն մի անդամի հոգուն ամենահարազատ վայրն այցելում էինք բոլորով։ Ամեն մի քրիստոնյա մարդու կյանքում իր ծնունդին հավասար հրաշք իրադարձություն է հոգևոր ծնունդը։ Այս անգամ թիմով այցելեցինք Տաթև, որտեղ մկրտվել է մեր թիմի հաշտարար անդամը, Մարիաննան։ Իսկ սկզբանե պարզ էր, որ մեքենայի ընտրության հարցում սխալվել ենք, սակայն որոշումը հաստատ էր, և ոչ մի դեպքում հետ չէինք դառնալու։ Մոտ 280 կիլոմետր ճանապարհը հաղթահարեցինք 7 ժամում։ Երբ հասանք Սատանի կամուրջ, այնտեղ տեղադրված վահանակներից մեկի վրա կարդացինք, որ գյուղին մնացել է 2.5 կիլոմետր ճանապարհ։ Որոշեցինք ոտքով շարունակել, որ վարորդն ի վիճակի լինի հաղթահարել այդ ճանապարհը։ Մինչ հասանք վանք, արդեն խիստ մութ էր։ Ակնհայտ էր, որ ոտքով քայլել ենք ավելի, քան 2.5 կիլոմետր։ Հետագայում պարզեցինք, որ մոտ 7 կիլոմետր ճանապարհ ենք անցել։ Վանահայրը շատ հյուրընկալ էր, մեզ գերագրեց, մասնակցեցինք երեկոյան ժամերգությանը։ Գիշերն օթևանեցինք Տաթևցիներից մեկի տանը։ Դեսից դենից խոսելիս ծանոթացանք նաև Տաթևցու անհանգստություններին։ Նորը տելևիզիա նա մաշինի կուն 24 տաշկել տակություն, բայց ուսկաներով մրսում էի սկսել։ Տաթևի վանական համալիրում և շրջակայքում իրականացվող շինարարական աշխատանքների նկատմամբ գյուղացիների վերաբերմունքը խիստ տարբեր է։ Ոմանց համար սա հույսի շող է, իսկ ոմանք էլ թերհավատորեն են վերաբերվում ամեն մի փոփոխության և համուզված են, որ դրական ոչ մի տեղաշարժ էլ չի լինի։ Ինչև է տեղա տված ճանապարհը։ Ինչև այնտեղ որ ճոպանում են սկսվել այնտեղ։ Եվ նրանից ես կուղում եթե ոնց կլինի։ Այդ ու ոտը դնելու են ամենադժվար է դիա։ Տրոս այդ քաշում եմ սիո։ Իսկ ձեզ հետ օգտ կտա։ Այ մարդացված ու ինչ օգտ կտի դա։ Աշխատանքները Տաթևում վերահսկում է Հայաստանի մրցունակության հիմնադրամը։ Հիմնադրամի հոգեբարձուների խորհուրդը կազմված է տարբեր երկրների 6 անվանի գործարարներից, Հայաստանի Հանրապետության կառավարության 6 անդամներից և Հայաստան ու միջազգային դոնոր համայնքի 1 ներկայացուցչից։ Հոգեբարձուների խորհրդի նախագահը Հայաստանի Հանրապետության վարչապետն է։ Այսօրվա դրությամբ շատ արագ են տանում ճոբանուղու կառուցումը Տաթևի ծրագրում։ Իդրայդ զուկայեր արդեն սկսում է վանքի վերագարուցման աշխատանքը, իսկ բերդությունը աճակցում է մի քանիսը, օրինակ եմար ճանապարհի գարուցումը, որ արդեն սկսելու է, ինչև աշուն գավարդվի կոնե տրասը Հալիցոր հատվածը, եվ հետո կսկսի Հալիցորից Տաթև հատվածը, բերդությունն է դա անում, նաև էլեկտրական բարձրավոլտ գծերի տեղափոխումը, որոնք այսօր խանգարում են վանքին, և մի քանի այլ ենթագարուցվածքային խնդիրներ կառավարությունն է լուծում։ Ինչ Երևան վերադառնալը, փորձեցինք հասկանալ հիմնադրամի Տաթևի վերածնում ծրագրից ինչ է հայտնի Տաթևում ապրողներին։ Իսկ ով անում ինչ ոնց է տեղյակ չէ։ Չէ, տեղյակ չէ։ Հայվ այդ մարդը գյուղից լինի, գյուղի մեծ մարդ լիդերսում ինքը հովանավորի։ Գյուղապետարանը արդեն իսկ սկսված օրվանից համագործակցում է այդ ծրագրի հետ, հանձնաժողովում նաև ընդգրկած եմ եղել ես, 4 անգամ մի անգամ էլ Տաթևում ա եղել այդ հանդիպումը, համագործակցում եք մոտ համարյա թե 1 տարի, հատկացվել է Տաթևի գյուղապետարանի կողմից համայնքին պատկանող հողատարածք, մոտ 3 հեկտար, այդ ասինքը ճոպանուղու համար թե կանաչապատում պետք լինի, ստայանքա պետք լինի։ Ցավում եմ, որ այսօրվա մեր իրականության մեջ, մեր իրողության մեջ իրական գործառույթներ, իրական նպատակները եկեղեցիների ու վանքերի թուլացել են։ Այսօր առաջնային են դարձել մշակութային գործոնը, ազգապահպան գործոնը, բայց իր բուն գործառույթը, որ է հոգիների փրկությունը, խամրել է։ Այսինքն սա ավելի շատ լուրջ գործոն է, որը իրականում ոչ թե վերականգնողների խնդիրն է, այլ եկեղեցու, եկեղեցականների խնդիրն է, այսինքն վանքը վերականգնվում է, բայց ով ինչպես տեր կկանգնի վանքին, ով որ գործոնը առաջնային կդարձնի, այսինքն
ով ինչպես կօգտագործի վերականգնված վանքը, կախված է մեզանից արդեն։ Մենք կարողանանք հոգևոր ասպեկտը առաջնային դարձնել, այսինքն ծառայեցնել հոգիների փրկության, շահած կլինենք։ Չենք կարողանա, կդառնա տուրիզմի կենտրոնը, կոպիտ ասած։ Չենք կարող դեմ գնալ ինչ-որ ծրագրի, բայց եթե արվում է, խնդիր ընդհանրապես չկա։ Ավելի շատ կնախընտրենք նաև ճանապարհների վերանորոգմանը, որը մեզ ավելի երակի և քարակի շահույթ կբերի, քան որևէ մի այլ ձևով արվող գործ։ Հենց այստեղ է գտնվելու ճոպանուղու կայաններից մեկը, Տաթևացու համար նոր և անհայտ ապագայի ուղի։ Հին դարերի վկաները կողքից են հետևում այս ամենին։ Ինչ արժեք ունեն այս տապանաքարերը, և որն է լինելու դրանց հետագա ճակատագիրը, ոչ մեկից պարզել չհաջողվեց։